Տեքստիլ արտադրական կոմբինատը 30 տարի է չկա, բայց հանրակացարանի ու դրանում ապրողների պատմությունը դեռ շարունակվում է։ Ամեն տարի ու տարվա մեջ մի քանի անգամ փլուզումներից հետո շինարարական աղբի տարածքն ավելի են դարձակվում։ Շենքի 3-րդ և 4-րդ հարկերում տեղի ունեցած փլուզման հետքերը 5 օր է մնում են։ Մայթի կեսը փակել են քարակույտերն ու սալերը։ Շենքը փլել է մայթի վրա, մենք ստիպված անցնում ենք փողոցով, տեղ չկա որպեսզի անցնենք։ Վտանգավոր է, մենք վախենում ենք, որ նորից կփլի, դրա համար անցնում ենք փողոցով։ Ո՞վ է տերը։ Որ մաքրեն, մենք էլ մայթով կանցնենք։ Փողոցով կանցնես կամ բախտոյի տակ եկնես, կամ էլ բախտդ բերես տուն քաշնես։ Այնինչ արվեց փլուզումից հետո զուտ մարդկանց անվտանգությունն ապահովելու համար տարածքի կարմիր ժապավենով սահմանազատումներ, թե ինչքան կդիմանան կարմիր ժապավենները կախված է եղանակներից, քամիների ազդեցությունից։ 5 օր առաջ տեղի ունեցած փլուզումից հետո քարաթափումներ չեն եղել, ամրան որոնողներ չեն երևացել։ Քանդման ենթակաշենքի 3 բնակիչները շարունակում են մնալ իրենց սենյակներում, որոնք փլուզված հատվածից ընդամենը 200 մետր են հեռու։ Այս շենքը մենք ենք պայուղը։ 30 տարի մենք ենք պայ, քարը քարին վերս է դրել ենք այն, բայց հիշ մեկը չեն եկել մեզի օգնի, որ հայատի կողմն ասնեք։ Թողան մաքրեն, որ մարդիկ անցած երթան կան։ Հիմի մեզ ինչ ուզ, մեզ ինչ ուզեն, չեմ հասկանում, մեզ ինչ են ուզում։ Իմ գործս չէ, ունեն իրանք աշխատող թոփերեն մաքրել տան։ Քաղաքապետարանի կոմունալ ծառայության տնօրենը հերթական անգամ տարածք եկավ։ Շինարական աղբի տեղափոխման բողոքը վերածվեց շենքի բնակիչների հետ հերթական վեճի։ Թեման էլ ինչպես միշտ, շենքից դուրս գալու չգալու հարցներ։ Եմ աղդուկ, քիչ քիչես կայք համոզեցի, այ տատ քելը չի գար։ Տատը շատ լավ է ապահոված։ Գողերը դել էին քիչ քալատ եկեն ցիքսի քելը։ Ես պետք է նայեմ պատուհանից տեքստիլը 40 տարի։ Հիմա պետք է նայեմ տեքստիլը պատուհանին։ Քիչ քենես, ապրես։ Քաղաքապետարանի պատասխանատուն հիշեցրեց հանրակացանի սեփականատիրոջ Ենոք Սարգսյանի պարտականությունները, ավելացնելով, որ փլատակները մայթից հեռացնելու հնարավորություն չունեն, հարմար տեխնիկա էլ չունեն։ Բացի դրանից ասում է, վտանգավոր է։ Մենք որպես կոմունալ ծառայությունը, մեր պարտականությունները չէ, բայց չգիտեմ, ես հանգամանքը հաշվի առնելով բերենք ծանր տեխնիկայի մոդելսնենք, լիցենզավորված կազմակերպություն շինարարական դեն։ Կարող է փլուզվի, այդ որ մենք կորսկենք, մենք մնանք տակ։ Քաղաքի գլխավոր ճարտարապետն էլ փլված քարերն ու բետոնյա սալերը շենքի սեփականատիրոջ այսպես ասած սեփականությունը համարեց, ասելով, թե դրանք տարածքից տեղափոխելու իրավունք քաղաքապետարանը չունի, թեև նշենք, որ շենքը ճարտարապետական որևէ առանձնահատկություն չունի։ Դա սեփականատիրոջն է, դա սեփականատիրոջ պատկանող քարեր են, սեփականատերը պետք է վերատանի, մենք իրավունք չունենք այդ աղբին։ Ես այսինքն առանց սեփականատիրոջ համաձայնության մենք չենք կարող դա տեղափոխել։ Հենրիկ Կասպարյանը հետո էլ 3 բնակիչներին ու անցորդներին հորդորեց սպասել, մինչև շենքի սեպականատերը գա Ռուսաստանի Դաշնությունից, թե երբ իրեն ժամկետ հայտնի չէր, բայց ըստ էության այդ ժամկետը կախված է, թե ինչքանով կկարողանան 3 բնակչի տեղափոխության հարցը լուծել։ Ներգրավվեցան, մենք արդեն սկսել ենք բանակցություններ ենք տանում, հիմա դերևս կոնկրետ օր ժամ չենք պայմանավորվել, բայց երևի պայմանավորվենք։ Կարող ենք ասել, որ քանի մի ամսվա ընթացքում այս մարդը Հայաստան կգա։ Չէ, իհարկե ավելի շուտ ենք մենք սպասում, որ պետք է այդ հարցը լուծվի, ոչ թե մի ամիս չենք սպասի, ավելի շուտ։ Սեփականատիրոջը Ենոք Սարգսյանին պարտավորեցնել վերադառնալու զբաղվել շենքի ապամոնտաժմամբ չի հաջողվում մոտ 15 տարի, այնպես ինչպես 3 տարեց բնակիչների բնակության հարցը։ Քաղաքապետանը շենքի ապամոնտաժման ժամկետն է երկարացնում, շենքի քանդումն էլ ինքը Ստինքյան ապահովում է բնությունը կամ մարտիկ։ Էլիզա Ֆրանգուլյան, Արթուր Մելիքյան, Հորիզոն։